Պապ, իսկ ես էլ կարամ ընտրությունների մասնակցեմ։ Չէ, տղա ջան, դու պասպորտ չունես։ Ի, ո՞նց չունեմ, պապին ասել ա, որ ունեմ, հեսա։ Պապ, իսկ կարանք մենք Ծառուկյանին ընտրենք։ Խի բալ ես։ Դե որովհետև Ծառուկյանը ուժեղ ա, ինքը UFC-ում ա կռվում։ Արա, դու հաստատ Վեկալովի չես։ Պապ, պապ, բա Նիկոլն ա ուժեղ, թե Սամվել Կարապետյանը։ Նիկոլը թե Սամոն։ Սպայդերմենը, տղես։ Պապ, պապ, իսկ ես կարամ վարչապետ դառնամ։ Արա, Հայկո ջան, հերիք ա էլի հարց է տա, սպասի հուլիսի 8-ին կտենաս։ Արա, ես տենց էլ չջոգի, քո մկոյի մեջ ինչ սև կատու անցավ։ Բարի օր, ընկերս։ Ինձ էլ իմ սիրած թթվաշից էլի մի հատ։ Աղբերս, ինձ ինչպես միշտ։ Այ տղա, այդ ռեզինը խի ես ուտում։ Այդ դրսի քաքիրը որ քիչ ուտես, տունը նորմալ հաց կուտես։ Այ տղա, զալի մեջ խի ես շինամանտաժկա բացել։ Պապ, լավ էլի, դրանք պարապելու համար ա։ Սենց լավ չի, մի հատ է խադավիկ բեր պարապի։ Արա, ասում ես էլի, մի հատ փոքր զալ ա, բայց էլի ինչքան կուսակցություններ կան։ Պապ, սրանք կուսակցություններ չեն, սրանք երկրների դրոշներ ա։ Ոնց թե։ Այսքան երկիր ընտրություններին ա մասնակցում։ Կյադա, բա էս ի՞նչ ա։ Պապ, դե ինչքան հարց ես տալիս, գոտի ա։ Էս եքա գոտին կապելու տեղը նորմալ հաց կեր, որ շարվարդ վրից էլ չընկնի։ Պապ, որոշել եմ Անիին անակնկալ անեմ, տանեմ երկրից դուրս։ Խեղճը սաղ օրը աշխատում ա, տանեմ մի քիչ հանգստանա։ Հա, հա, բա ոնց, տղա ջան, գնացինք։ Ըհը, նասկիներս դրել եմ, կուրկես դրել եմ, հաց շորերս դրել եմ։ Պապ, բայց մենք մենակ ենք, է ուզում եթայինք հանգստանալու։ Այ տղա ջան, բա ամոթ չի երկուսով եթանք, թող կնիկդ է մեր հետ գա։ Բայց ասում եմ, իզուր եկանք, հասանք, ստեղ էսքան ծախս արինք։ Պետք է եթայինք Սևան, մեր համար մի հատ դոմիկ վեկալեինք, հանգստանայինք, էլի։ Այ պապ, տոմսերը Aviasales-ով եմ առել, ջրի գիներ, ինչ Սևան կա, ո գիտես միլիոնատեր ենք։ Ի, արա բա իմանայի Aviasales-ում տոմսերը այդքան էժան է, մի երկու հոգի էլ հետս նարդի խաղցող կբերեի։ Կնիկդ նարդի խաղալ չգիտի, չէ՞։ Կյանքս այսօր գիշերը իրար հետ տնենց խաղեր ենք խաղալու, պատրաստվի։ Հո, հո, տղա ջան, կակրաս հլնա ինչքան խաղեր են բերել։ Գիշերը իրեքով կխաղանք։